Ով իմ անծանոթ Աստված, ես փնտրում եմ քեզ, Աստված լռակյաց, որ ինձ մտատանջում ես, ես քեզ չեմ հասկանում։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, հալելույա, հալելույա։ Քեզ Տեր ուսացա մի ամաչեցից Ամեն։ Կազմիահատարյաց մուտսին, ուղիած գնացսին, և կատարյաց ձելսին, Իիսուս Քրիստոսի Տեր ամեն։ Ուր ենք մենք գնում, գերմանացի բանաստեղծ Նովալիսն է հարցնում։ Տուն, մենք միշտ գնում ենք տուն, ինչպես ժամանակի մեծագույն մտածողներն են միշտ խոսել ու խոստովանել, մենք ապրում ենք օտարության մեջ, սակայն մեր հայրենիքները դատարկ քնած են, ասում է Ռիլկեն։ Եվ սա հասկանալով է, որ մարդ սկսում է վերարժևորել իր անցած ուղին, վերհիշել այն վայրը, որտեղից եկել է, հայացքը հառում է երկնքին և անհուն կարոտով լցվում իր տան հանդեպ և կայացնում վճռական որոշում դեպի հայրենիք վերադարձի և Աստուծո հետ նախասկիզբ միության։ Մարդն սկսում է սիրել Աստծուն, փորձում է պահել Աստուծո պատվիրանները, օրենքները, սակայն ինչպես առաքյալն է ասում, իր մարմնի մեջ զգում է հակադրություն Աստծո օրենքների նկատմամբ։ Ուրեմն հայրենիքի հանդեպ անհուն սերն ու կարոտը և աշխարհում ունեցած անկարողություններն ու տկարություններն են, որ մարդուն մղում են հեռանալու այս աշխարհից դեպի մարդուն անհասանելի վայրեր։ Տեր Հայր, արդյոք չի կարող այս աշխարհում մարդը հասնել ճշմարիտ Աստված ճանաչողության։ Արդյոք այդ առանձնական ճգնավորական կյանքը պարտադիր պայման է Աստված ճանաչողությանը հասնելու համար։ Առանձնությունը թերևս ամենակարևոր պայմանն է, սակայն ոչ միակը Աստծուն կատարելապես ճանաչելու համար։ Սա ընդամենը զորացնող միջոց է։ Դժվար է, չէ՞, խռովահույզ ամբոխի կենտրոնում գտնվելով պահպանել ներքին խաղաղությունը։ Նույնպես եւ հոգեվոր մարդու համար։ Այն մարդու համար, որ սրբազան ուխտագնացության որոշում է կայացրել։ Այս մարդու համար աշխարհի մեջ ապրելը խիստ ծանր ու դժվար պիտի լինի։ Տեր Հայր, ասացիք, որ աշխարհից հրաժարումը կարևոր, բայց բավարար պայման չէ Աստծուն ճանաչելու համար։ Իսկ որոնք են մնացած պայմանները։
Նշածս ուխտավորներից, սրբազան ուխտավորներից շատերը ճանապարհի կեսին կանգ են առել։ Ոմանք հետ են դարձել, ոմանք անգամ մոռացել են, թե ինչ էին փնտրում եւ կամ ուր էին գնում։ Նրանք աշխարհից հեռացած լինելով շարունակում էին ապրել այդ աշխարհով։ Իրենց երազները, մտքերը, ծածուկ ցանկությունները այդ աշխարհի մասին էին։ Այնինչ Աստծուն ճանաչելու ամենազորավոր եւ ուղիղ ճանապարհը, որ երբևէ պիտի իմանաք, սրտով մաքուր լինելն է, սրտի մաքրությունը։ Երանի սրտով մաքուրներին, որովհետեւ նրանք Աստծուն պիտի տեսնեն։ Քո ներսը պիտի մաքրես այն ամենից, ինչ որ հակառակվում է Տիրոջ կամքին։ Քրիստոս ասում է, Աստծո արքայությունը դրսից տեսանելի նշաններով չի գա, այլ այն ներսում ձեր մեջ է։ Եվ այս է պատճառը, որ արիսպագացին այս ամենի գագաթնակետ իբրև համարում է լռությունը։ Պետք է կարողանաս հասնել մտքի կատարյալ լռության։ Լռություն, որի մեջ կլսես Աստուծո ձայնը։
ամենայն ողորմություն քո Տեր եւ փրկեցեր զանձնի մի դժոխոցներ քնոց։ Աստված անօրեն քարյանի վերային եւ ժողովքը զորաց խնդրեցին զանձնին եւ ոչ համարեցանս քեզ Աստված առաջի ուրինց։ Ես սեն ատելիքիմ եւ ամաչես սենզի դու Տեր օգնեցեր ինձ եւ մխիթարեցեր զիս։ Փառքոր եւ որդու եւ որդունի սրբով Այժմ եւ միշտ եւ ավիթի անսավիտներից ամեն։ Աստված թողություն շնորհեսցե։ Աստված թողություն շնորհեսցե։ Աստված թողություն շնորհեսցե։ Աստված թողություն շնորհեսցե։ Ընթերցումը երրորդ թագավորաց գրքից է։ Տերն ասաց. «Վաղ առավոտյան կելնես ու կկանգնես լեռան վրա Տիրոջ առջև։ Տերը կանցնի, մի սաստիկ հողմ կբարձրանա, Տիրոջ առաջ կխորտակի լեռները։ Փուլ կտա ժայռերը, սակայն Տերը այդ հողմի մեջ չի լինի։ Հողմից հետո երկրաշարժ կլինի, սակայն Տերը երկրաշարժի մեջ չի լինի։ Երկրաշարժից հետո կրակ կթափվի, սակայն Տերը կրակի մեջ չի լինի։ Կրակից հետո մեր մոթի ձայն կլինի, Տերը դրա մեջ կլինի»։ Ով իմ անծանոթ Աստված, ես փնտրում եմ քեզ։ Աստված լրաքեց, որ ինձ մտադանջում ես։ Ես քեզ չեմ հասկանում։ Բայց դու գիտես իմ հոգու տառապանքը և քո ձեռքում է իմ բժշկությունը։